Հրանտ Մաթևոսյանն իր ժողովրդին, ընթերցողին, չընթերցողին, մեծին ու փոքրին ցանկացավ հոկտեմբերի 27-ի խարանը ուրանալու, մոռանալու կարողություն եւ լավ բանի սպասման զորություն։ Որովհետեւ ոչինչ մեզ համար անակնկալ չի, եւ լավը, եւ վատը հասունանում, պոռթկում է մեր մեջ, վատը պոռթկում է, լավը խաղաղ, անձրևի պես գալիս փռվում է մեզ վրա։ Նժույգս, նժույգս պատմվածքում Հրանտ Մաթևոսյանը գրում է. «Եվ ով է հնարել այս հացի կռիվը, եւ ինչու մարդ չպիտի կարողանա նյարդերը թուլացնել։ Մենք ծառերի նման անջատ կանգնած ենք ամեն մեկս իր համար, յուրաքանչյուրս վերցնում է իր բաժին արեգակը եւ գցում է իր ստվերը։ Այդ ինչպես է լինում, որ անտառի պես լռիկ կեցած աշխարհը դառնում է շնանոց»։ Սա գրվել է տասնամյակներ առաջ, բայց այսօր էլ ոչ պակաս կարոտ է պատասխանի։ Սպասենք եւ մեր փրկությունը կգա, մեր լավ օրերը կգան, կվերագտնենք մեր ժպիտները, մեր ուրախությունը, մեր վստահությունը միմյանց նկատմամբ եւ դարձեալ բոլորս միմյանց կպատկանենք, ինչպես որ երեկ էինք պատկանում։